Հայաստանի իմիջի առանձնահատուկ կետերից մեկը կիսվածությունն է։ Մեր հայրենիքը կիսված էր արևելյան ու արևմտյան Հայաստանների, հետո արևելյանն էլ կիսվեց։ Մեր լեզուն ևս կիսված է, պատմությունը նույնպես։ Միավորվելու մի փորձ եղավ 20-րդ դարի վերջին։ Մի որոշում ՀԽՍՀ-ի և ԼՂԻՄ-ի միավորման վերաբերյալ, այն էլ կարծես թե լղոզվեց ու ծախողվեց, ինչից հետո կիսվածության միտումն ավելի խորացավ։ Մարդիկ կիսվում են ըստ հայաստանցիների և սփյուռքը հայերի, նրանք էլ իրենց հերթին են կիսվում ըստ բնակավայրերի։ Բնակավայրերն էլ կիսվում են ըստ թաղերի, թաղերն էլ են կիսվում։ Մենք կիսվում ենք ըստ քաղաքական հայացքների, ըստ ճաշակի, ըստ ֆինանսական միջոցների, ըստ ավարտած բուհերի։ Թերևս բացի ռասայական պատկանելիությունից, հայերս կիսվում ենք աշխարհին հայտնի և անհայտ բոլոր հնարավոր հատկանիշներով։ Այդ կիսվելուց հետո շեշտում ենք կիսման հանգամանքները և սկսում ենք մի կողմից հպարտանալ, որ այդ հանգամանքների շնորհիվ մենք հենց մեր խմբի հետ ենք, մյուս կողմից էլ անջրպետները խորացնելու ու անանցանելի դարձնելու համար դրանք լցնում ենք ատելությամբ։ Կիսատապտակը չտրված, կիսատեգնանքը չմարած, խաչիս վերքերը սպիացած, կիսատ վրեժս չլուծված, և հայհոյանքը անավարտ։ Սպասիր, ես կավարտեմ հաջորդ կյանքում։ Մեր իշխանությունները, հասկանալով, որ այդ կիսվածությունը մեզ հետս հետ է ավելի է թուլացնում և զրկում միջազգային մրցակցության հեռանկարից, գուցե այդ կիսվածության մեջ սեփական մեղքն էլ գիտակցելով, որոշել են, որ այսուհետ Հայաստանի բրենդը պետք է լինի հակառակը՝ միավորումը։ Հանուն այդ վե և ազգակերտման նպատակի իշխանությունները նախ որոշեցին միավորել Բրյուսովի և մանկավարժական համալսարանները ֆիսկուլտ ինստիտուտի հետ, ապա չբավարարվելով դրանով սրտաբանական ինստիտուտը քանակեր Զեյթուն բժշկական կենտրոնի հետ։ Իհարկե, հանուն արդարության պետք է նշել, որ այս միավորումները բրենդային նոր ընկալմանը զուգահեռ նաև որոշակի նյութական ավելցուկ են ստեղծում, քանի որ քաղաքի բանուկ հատվածներում հսկայական շենքեր դատարկ են մնում, և հետո կարելի է այդ շենքերը շատ հարմար գնով սեպականաշնորել։ Բայց ինչպես ասում է մեր առաջնորդը, թող ոչ մի մուկ և ոչ մի ձուկ հանկարծ չմտածի, որ իշխանությունը ինչ-որ մանր մունր շահերի համար կզոհի Հայաստանի շահը, խնդիրը Հայաստանի իմիջը և հետևաբար նաև ճակատագիրը փոխելն է։ Հետագա հայ պատմագրությունը, ուսումնասիրելով մեր պատմության ներկայիս ընթացքը, վստահորեն կհայտարարի, որ միավորման այդ գործընթացի միտումները առկա են նաև ներկա կառավարության գործնեության ավելի վաղ փուլերում, օրինակ ինչպես միավորվեցին կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունները։ Սփյուռքի նախարարությունն ուզում էին կցել կառավարական ավտոպարկին, բայց հետո միացրին աշխատակազմին։ Ամեն դեպքում միավորումներ իհարկե կային, հետևաբար այս քաղաքականությունը երկնքից չի ընկել։ Բայց նման հետևողականություն այն ժամանակ միանշանակորեն չկար։ Իհարկե, զարմանալի է, թե ինչու օրինակ կանգ առավ ԿԳՄՍՆ-ի հետագա միաձուլումների ընթացքը, գուցե քաղաքական ոչ նպաստավոր պայմանները ստիպեցին, որ բարեփոխումները կիսատ մնան։ Ասենք, ինչքան համահունչ կլիներ, եթե ԿԳՄՍՆ-ն միավորվեր ԱԳԼՃԿ-ի հետ։ Նրանք կարծես միմյանց համար ստեղծված հապավումներ լինեն։ Համ էլ նման միավորումից հետո ոչ ոք այլևս ոչ մի կրթական, գիտական, սպորտային կամ մշակութային քաղաքականություն չի ակնկալի այդ մարմնից։ Դու չի, դուք ա ձեզ համար։ Դու… Հարգելի գործընկերներ, պահպանեք աշխատանքային ռեգլամենտը և հնարավորությունից օգտվելու, խոսելու հնարավորություն բոլոր ունեն, սահմանված կարգով ելույթ ունենում։ Միվարկյան, պարոն Ֆիաջան, պարոն Մարուկյան, ելույթ է ունենում ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության, սփյուռքի, սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Երևանի կրկեսը սկսեցին վերանորոգել և այդպես էլ կիսատ մնաց։ Ինչ հաճելի կլիներ, եթե կրկեսը միավորվեր ազգային ժողովի հետ։ Պատկերացրեք, իշխանական պատգամավորը գնդակներ պտտելով և օդում պտույտներ գործելով մոտենում է ազգային ժողովի ամբիոնին և հոխորտում նախ կինների վրա։ Համ այդ նյութի դիտումները շատ կլինեին, համ էլ ամբողջ աշխարհը կհետևեր մեր պարլամենտի աշխատանքին։ Կոմիտասի քարյակը կարելի էր միացնել Կոմիտասի թանգարանին, կներեք, սա արդեն միացրել են, բայց ինչու են կիսատ թողել։
դա էլ պիտի միացնեին Կոմիտասի այգուն եւ Կոմիտասի պողոտային։ Ահա տեսնում եք, կառավարության այս հապաղման մեջ եւս արկա է հայ ժողովրդի կիսատությունը։ Մի բան անում եք, միչեւ վերջ արեք։ Պետք է նախ եւ առաջ մեր կրթության, գիտության, մշակույթի, սպորտի իհարկե այնքան էլ դժվար են, երկար sense արկելեն, որ չկարողանանք էլ ասենք, նաև խոսեց երեք այն մասին, որ մեր բուհը, հա, 3 տարվա, երկներեք, 3 չէր, չէ, 2։ 2 տարվա բուհ է, ինչ 87 տարվա մասին է խոսքը։ Կամ բուհերի միավորման մեջ կարելի էր նաև կոնսերվատորիան միացնել ֆիզկուլտին, որ բուհական համակարգում ֆիզիկական ուժը որոշակի բալանսի գր։ Կամ բոլորը գիտեն, որ արկա է հայկական մշակույթն արտահանելու խնդիր։ Կարող էր, չէ, կառավարությունը հատուկ որոշմամբ հայկական մշակույթը միացներ մշակույթի նախկին նախարարին, որ որպես դեսպան ուղարկելիս մշակույթն էլ հետը արտահանվեր արևմուտք։ Կամ մարդիկ ոչ օպերա են գնում, ոչ ընդդիմության ցույցերին, բայց եթե օպերան ու ընդդիմությունը պաշտոնապես միավորվեին, մարդկանց ինչ-որ տեսանելի զանգված կհավաքվեր նույն վայրում։ Մի խոսքով, Հայաստանում միավորելու դեռևս հսկայական ռեսուրսներ կան, որոնք պետք է անպայմանորեն օգտագործել եւ փոխել Հայաստանի վերաբերյալ տարածված կարծրատիպը։ Գևորգ Էմին-Տերյան, Սուր, Անկյուն։